Գիշեր ազատության հրապարակ են գնացել նաև Հայաստան խմբակցության ղեկավարն ու ազգային ժողովի փոխնախագահ Իշխան Սաղաթելյանը։ Նրանք նշել են, որ ազատության հրապարակում այս նստացույցավակը իշխանապողության հասնելու մեծ ծրագրի մաս կարող է դառնալ։ Սաղաթելյանը նշել է, որ իրենք էլ իրենց պայքարի ծրագիրն ունեն, այն ապակենտրոն է լինելու։ Պայքարը լինելու է ապակենտրոն եւ ցածային եւ բոլոր իրական ուժերը մասնակցություն ունենալու են։ Մենք ունենք ծրագիր սկզբից մինչեւ վերջ, առաջիկայում հայտարարություն կանենք եւ կանցնենք գործի ու հանուն Հայաստանի ու Արցախի հայ մարդը պետք է դուրս գա պայքարի ու վստահեցնում եմ ձեզ, որ այս իշխանությունը երկար կյանք չունի